It is a great honor. Մեծ պատիվ է հյուրընկալել ձեզ Երևանի պետական համալսարանում։ Ես կարծում եմ, որ մենք կարիք ունենք ձեռնարկելու որոշակի քայլեր մեր անցյալը ներկան և ապագան պաշտպանելու համար։ Հետևաբար կարևոր է ունենալ գիտելիք, կիսել այն և փորձել հասանելի դարձնել միջազգային հանրությանը։ Սիրելի հյուրեր, հարազատներ, բարով եք եկել աստվածաբանության ֆակուլտետ, աստվածաբանության ֆակուլտետի այս հյուրընկալ կամարների ներս։ Ես վստահ եմ, որ այս հրաշալի գիտաժողովը իր արդյունքները պիտի տա և հաջողությամբ պիտի պսակվի։ Բարով եք եկել։ Մենք հրավիրել ենք 28 գիտնական և բաժանված ենք 5 նիստերի։ Առաջին հերթին խոսելու ենք մշակույթի պաշտպանության մասին, այնուհետև Արցախի պատմության, աստվածաբանության, եկեղեցական արվեստի մասին, խոսելու ենք նաև պատերազմի և քաղաքական դրդապատճառների մասին, ինչից եղավ այս կոնֆլիկտը և որն է օրինակ Արցախի ինքնորոշման լուծումը, ինչպես կարելի է դրան հասնել։ Նաև խոսելու ենք Հայաստանի հայության և Արցախի առհասարակ մեր դերը Սփյուռքում, մեր դերը համաշխարհային հանրության առջև, որն է մեր առաջխաղացումը, որն է մեր դիրքը, և ամենավերջում եզրափակելու ենք Արցախի մշակութային կոթողների նիստով, այսինքն լինելու են թե պատմաբաններ, թե ծրագրագետներ, թե եկեղեցու պատմության մասնագետներ, աստվածաբաններ, հոգևորականներ, քաղաքագետներ և շատ բազմասպեկտր զեկություններ են տեղ ունենալու, որոնք վերջում հրապարակվելու են երկլեզու գիտական ժողովածույում։ Ոչ միայն Հայաստանում, այլ նաև Եվրոպայում արևմտյան երկրներում մենք պետք է հանրության ցույց տանք, թե ինչ է տեղ ունենում այսօր այս տարածաշրջանում, պետք է բարձրացվեն հարցեր և այդ հարցերին պետք է տրվեն ճիշտ մասնագիտական պատասխաններ։